Ես Հայկ Վարդանի Բաղդասարյանը ծառայության ասնելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր երթում եմ։ Ազնվիրաբար ծառայել հայրենիքիս Հայաստանի Հանրապետությանը և հանուն նրա չխնայել կյանքը։ Ենթարկվել Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրենքներին, անվերապահորեն կատարել հրամանատարներից հրամանը, պահպանել ռազմական կարգը։ Եթե դժեմ երթումս թող պատժվեն օրենքի ամբողջ խստությամբ։ Երթում եմ։ Երթման տեքստն այսօր հպարտ են արտասանում, ծնողներն են նայում, ով էլ դեռ շարքում է կանգնած, սրտում մի փոքր հուզմունք ունի, հանկարծ տեքստը չշփոթի, հրամանը զգաստ է տրված, ծնողներին ձեռքով անելան կարող են, բայց ժպիտն ու աչքերի փայլը մի քանի րոպե կփոխարինի։ Հայոց բանակի շարքերը համալրած երեք վանորակոչիկներն այսօր արդեն հայրենիքը լի իրավ պաշտպանողներն են։ Վանորակոչիկներին ես կմաղթեմ բարի ծառայություն, անվտանգ ծառայություն։ Եվ զինվորական այս ուխտը ոգե կոչեցին մեր հավատարմությունը, որը մեր պետության համար առաջին երաշխիքն է անվտանգության։ Երթման արարողությունից հետո ծնողներին ու ընկերներին գրկելու հնարավորությունն այս անգամ մենք ընդհատեցինք, բայց ոչ երկար ժամանակով։ Ամենքն էլ իր հպարտության զգացումն ունի, հերոսներից մնացած հայրենիքի պաշտպանության հարցն այսօր իրենց ուսերին է դրվում երկու տարի ժամկետով։ Զգացողությունները շատ լավ են, ես կարևորում եմ, որ տղան պետք է ծառայի հայկական բանակում, որպեսզի նա իսկական տղամարդ դառնա և ծառայությունը համարում եմ պատվաբեր։ Շատ եմ ուրախ, որ ծնվել եմ Հայաստանում ու ծառայում եմ այսպիսի մարդունակ բանակում, ունեմ այսպիսի սպաներ, մասնակիտացված և հայրենասեր ընկերներ։ Զգում եմ հպարտություն, որ ծառայում եմ Հայաստանի Հանրապետության բանակում։ Այսօր ինձ զգում եմ ազգի պաշտպան, ուղղակի զինվորը պետք է հասկանա, թե ինքը ինչի համար է բանակ գալիս։ Ամենակարևոր բանը, եթե ինքը իրան տրամադրի, թե ինքը ինչի համար է ծառայում մեր բանակում, իր ծառայությունը հաստատ ամենալավ ձևով կընթանա։ Կարևորություն եմ տալիս ծառայությանը, յուրաքանչյուր հայորդի պարտավոր է պաշտպանի իր հայրենիքի սահմանները, իր ընտանիքի անդորն ու խաղաղությունը։ Բոլորը նույն շորով են, տարբերել չի լինում։ Կիսադժգոհ մայրիկների խոսքերը մի վայրկյանում կորչում են ժպիտի ու հուզմունքի ետևում, երբ գրկում են այդ բոլորի մեջ գտած իրենց զինվոր որդիներին։ Վաղը էլ նույն առօրյան չի լինի, երթման տեքստը սովորելուն, շարային քայլերը հստակ կատարելուն, կփոխարինեն մարտավարական դասերն ու զենքի տիրապետման պարապմունքները, բայց այսօրվանից մի բան կմնա՝ մորը գրկելու ակնթարթն ու դրանում եղած խորհուրդները, որ դեռ երկար ժամանակ նրանց նորուժ կտա։ Գևորգ Դրցյան, Լիլիթ Յոլչյան, Երկիրն այսօր, Լոռի։